Վիվասալայմ տեսի գլխավոր տնօրեն Ռալֆ Յիրիկյանը հրավիրվել էր Ամերիկյան համալսարան բիզնեսի կառավարման ֆակուլտետի ուսանողների համար կորպորատիվ սոցիալական պատասխանատվության հիմնահարցերի վերաբերյալ դասախոսություն կարդալու։ Դեռ 10 տարվա գործունեությունը չլրացած, բայց շուկայում արդեն մեծ ձեռքբերումներ գրանցած Վիվասալայմ տեսի տնօրենը կիսվել է իր փորձառությամբ, ընդգծելով, որ կոմերցիոն կազմակերպությունները մեկուսացված չեն արտաքին աշխարհից։ Դրանք բարոյական պատասխանատվություն ունեն իրենց շահառուների, այդ թվում ծառողների, հաճախորդների և առհասարակ հասարակության առջև։ Հետևաբար շահառուների հետ շփման, նրանց լսելու, վերլուծելու և հաղորդակցվելու սկզբունքները առաջնային են։ Գերազանցության ձգտող կորպորատիվ կազմակերպության ղեկավարը չպետք է թերագնահատի գլխավոր շահառուների մտահոգությունները ռազմավարական տեսանկյուններից դիտարկելու հնարավորությունը, նշել է Ռալֆ Յիրիկյանը։ Դու չպիտի աշխատես միայն կրվանդ փողլեցնելով։ Դու պիտի աշխատես մտածելով միջավայրի մասին, մտածելով տնտեսության մասին, մտածելով հասարակության մասին, մտածելով ժողովրդի մասին, մտածելով քո երկրի անունի մասին, և դու քո գործունեությամբ պիտի փորձես զարայել այս բոլորին։